Բարև բոլորին, և այսօրվա վիդեոն ես ուղղակի սենց Minecraft-ի համար սենց ուղղակի քայլում էի, ուզում էի ուղղակի սենց սիրուն բնություն տենայի, ու դուք զգացիք ինչ որ սենց ինչ որ եռանկյունի բան։ Ես ուղղակի ուզեցա մի հատ գնամ տենամ, էդ ինչ ա էս եռանկյունին։ Լավ, հələ եկեք մի հատ գնանք տենանք, ինձ էլ ա հա որ հետաքրքիր ու էն ինչ կապույտ բան ենք տենում, հələ եկեք գնանք ավելի առաջ։ Էն ինչ հսկայական, էն, աա! Վախեցա, սիրտս կանգնեց։ Ստեղ ինգա վախտեր գտած։ Լավ, եկեք մի հատ էլ հելնենք։ Ինչ։ Ինչ եմ տենում։ Ո՞վ ա։ Էսի։ Էսի ո՞վ էր, իրանց անունը ինչ էր։ Գլուխն ա քորում, ուզում ա ինչ որ մեկին գողանա։ Չէ, ես էսի ոնց որ վագանետկա է, էսի ոնց որ շատ ահռելի վագանետկա է, որը շատ հսկայական է։ Լավ, հələ եկեք մի հատ գնանք, ուսումնասիրենք։ Արդեն դաժե Minecraft-ն ա կախում, այս վագանետկան վերցրել էի, որտեվ գիտեի, որ տենց բան ա լինելու։ Մեկը, անդադ իմանում էի։ Հեսա ստեղից ա սկսում։ Եթե ստեղ բան ա, ուրեմն ստեղից ա սկսում։ Քշենք։ Գնանք, ահավոր հսկայելի, ուղղակի ահավոր երկար է էսի ոնց որ։ Նայեք, ինչ ընդհանրապես, լավ, հələ եկեք մի հատ, ուղղակի ընդհանրապես չենք շեղվում ու գնացինք։ Ձմեռը գալիս է, գետի ահավոր բան ա, կախում ա Minecraft-ը, գիտի որ վատ ա ստացվելու, չգիտեմ, լոյսի մոստ է սիրում։ Ա, հեսա էս մայրան, ինչ ա, ինչ ա դրա անունը։ Ախ, ջրի մեջ ոնց կապույտ, էսի, այ երա, ջուրը տարավ, էս ինչ ա ընդհանրապես կատարվում։ Էս ինչ հետաքրքիր տեղ եմ եկել։ Դուք կերազեիք, լուրջ եմ ասում, սենց լավ տեղ կար։ Բաժանորդագրվեք, որ բան անեմ, չգիտեմ, բաժանորդագրվեք, էլի, вообще, որ սենց լավ վիդեոներ գցեմ, որպեսզի տեսնեք։ Դե մեկը պետք է բաժանորդագրվեք, չէ՞։ Նայեք, այն մայրոնը, ինչ ա դրա անունը։ Արդեն չեմ զարմանում, որտեղ մի քանի անգամ տեսա։ Էլի գալիս ենք այստեղ, բայց ոնց որ կարճ գորկա է, հա։ Բայց ինձ շատ հետաքրքիր էր ընդ ջրերին։ Էս ինչ սիրուն ա։ Ուղղակի սիրունություն, լավ, հələ եկեք մի հատ, էս ինչ ա ասել։ Այ, էս վագանետկե կախենք անում։ Այս ինձ կուզենա, հենա գլուխն ա քորում։ Սենց գնացել։ Այ, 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 այ։ Դե, ոնց ասեմ, շատ, շատ, շատ հետաքրքիր էր։ Շատ հետաքրքիր էր։ Դե, էն ինչ ան դե, հələ մի վայրկյան։ Բայց շատ ուժեղ էր սարքած։ Էսի երևի շատ-շատ պետք է մարդ սարքի, որ կարենա, էս փորձ են արել ժիտելները սարքելու համար։ Հարտոկը ժիտելներն է սարքել, ուրիշ մարդ չի կարող սարքել։ Լավ, եկեք գիտեք ինչ անենք, այս ոչխարներին մի հատ սպանենք, հաց ուտեմ։ Այլ չէ, այսքանը սոված չեմ, բայց ես միշտ էլ սոված եմ եղել։ Դե մեռեք էլի, միս տվեք ինձ, ես սոված եմ։ Սոված եմ, տվեք ինձ միս, արա, սոված եմ, արա, տվեք, միս տվեք, արա։ Всё։ Էս ինչ ա։ Չէ, չեմ կարող ուտեմ, այդքան շատ սոված չեմ։ Մի հատ է միս։ Всё, հաց ենք ուտում։ Всё, կշտացա։ Լավ, ես մի բան հասկացա այստեղ։ Նայեք, ես ուղղակի ահավոր զարմացա, որտեվ սենց բան առաջին անգամ եմ տենում։ Ու եթե դուք ուզում եք, բան անենք, ես գնամ այն իմ հին տունը, որ ես ձեզ ցույց էի տալի լաբորատորիան իմ, այդտեղ ես չար էի, բայց հիմա չգիտեմ ինչ էլ ինձ բարիացրել ա։ Ուզում եք գնացեք տեսեք այդ վիդեոն, բայց ես պետք է էլի գնամ այնտեղ, ինձ ինչ որ մեկը ստեղ ա հասցրել։ Ես չգիտեմ ոնց եմ ես ստեղ եկել, հենա արդեն անձրև էլ ա գալի։ Որտեղ ես անձրևը անջատեմ, հանգիստ խոսենք մենք։ Ստեղ ահավոր անձրև ա գալի անընդհատ, բայց այդ լավ ա, ասենց մաքուր օդ կլինի, սենց լավ է, էլի։ Լավ, հələ եկեք մի հատ սրանց սպանենք, էսի արդեն ներվս ազդում եմ, բայց ինչ, մեռի։ Ինչո՞ւ մի սպանի, մի սպանի, ես քեզ պետք է սպանեմ։ Ադա ո՞նց ես մեռնում, քեզ։ Այ։ Քիչ էր մնացել։ Ահա, էլի սոված եմ ես։ Լավ, ոչինչ, ոչ չի ոչ մեկին սպանել։ Ուղղակի ապշած եմ, այսքան ով ա սարքել, ինչ ա եղել, նայեք այն մատերը ինչ սիրուն ա երևում։ Ուղղակի ես զարմացած եմ, էսի երևի մի քանի օրում են սարքել, ոնց ա եղել։ Ուղղակի զարմացած եմ։ Լավ, եկեք մի հատ էսի ուտեմ ու եկեք գիտեք ինչ անենք, մի հատ ես հաջորդ վիդեոյին անպայման պետք է գնամ այն իմ հին տուն, գտնեմ քարտեզներով ու ես ձեզ կբացատրեմ, այլ չար չեմ լինի, ես ուղղակի այն ժիտելների թաղամասախի վարի տվեցի, անպայման նայում եք այդ վիդեոն, որտեղ ես բան էի անում ու հիմա ես բան եմ, վերջացնում եմ վիդեոն, որտեղ արդեն այս վագանետկեքներ ես ուղղակի չգիտեի ինչ էր, հետո վագանետկա է վերցրել էլի, որտեղ գիտեի վագանետկա է լինելու։ Լավ, հաջողություն, այսօրվա վիդեոն այսքանն էր, 6 րոպեանոց վիդեո եմ սարքել ձեր համար։ Ես գիտեք ինչքան եմ էսի տեսել, թե ոնց են սարքում, բայց չէի ուզում ձեզ ասել, որպեսզի անակնկալ լինի։ Լավ, այսքանն է ես սարքել, հաջողություն։